Արեմիդյան Հայաստանի Հանրապետության պետական հերոստականների հերթական թողարկումն է բարևցիզի։ Արեմիդյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Այս անգամ իբրե բաղվանական ուշարձաններ կանվանվեն Գիրանցին և Ոսկեբարին եկեղեցիները։ Հայկական ժողովրդական երաժշտությունը ազգային բառը որպես որոշաշրջային արդյունք։ Արևելյան Հայաստանի մեջ հիմնադրված է հայրու դիեզերագամի քնաշնության դպրոց։ Սիմֆոնիկ նվագախումբը Deutsche Grammophon Pidagov ալբոմ թողարկած Դատուջանի առաջին նվագախումբն է։ Ընդանեկան մասունքը ծայրահեղված Մատենադարանին։ Գարադեիստ Քորնես Սիսյան բրոնզե մեդալ է նվաճած։ Աջակցին Արեմիդյան Հայաստանի հեռուստագայանը։ 15 հունիս Արեմիդյան Հայաստանի ազգային հեռուստագանի եթերով ելույթ ունեցավ Արեմիդյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմինե Սահակյան, հակիրճ ներգրավելով անցած շաբաթվա ընթացքը Արեմիդյան Հայաստանի Հանրապետության շրջանակները կատարված կարևոր իրադարձությունները։ Անր խոսքի մեջ անդարձավ Արեմիդյան Հայաստանի Հանրապետության կառավարության և ԱԺ-ի նիստերու մեջ բերելով Արեմիդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանին, Արեմիդյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթները, ազգային ժողովին կողմն առաջարկները։ Արեմիդյան Հայաստանի Հանրապետության խոսնակը մեջբերելով Արեմիդյան Հայաստանի Հանրապետության նախագահային ելույթը մասնավորապես շեշտեց Տիգին նախագահային առաջարկների մասին, թե որքան կարևոր և էական է հայոց լեզվի իմացությունը և հայոց լեզվով նիստերն անցկացնելը։ Հոդվածի նշանակությունը կնկատառվեց Նյութի Ինգայքը։ Արդեն թևական ժամանակ է Փաքուն Արևելյան Հայաստանի Արևելյան Հարավային շրջանները կանվանել Արեմիդյան Փաքու, մեր երկիրը կներգրավեն որպես ադրբեջանական, իսկ հայկական մշակույթը որպես աղվանական և թուրքական։ Այսօր մասին կնշի Արցախի մշակութային ժառանգության շահիդրագում անկախ ակադեմիական հարթակը։ Այսօր համատեքստի մեջ Փակվի մեդիա հարթակներու վրա անդրադարձ կգադարվի նաև սահմանազատման հատվածներու մեջ գտնվող ուշարձաներուն, ադոնց իբրև աղվանական ծագմանը և հայկական կողմի վերանորոգումներով աղվանական հետքերու վերացմանը։ Այս անգամ իբրև աղվանական ուշարձաններ կանվավային Գիրանց գյուղի Սուրբ Եղերդություն և Ոսկեբարին Սուրբ Աստվածածին եկեղեցիները, Գիրանց գյուղի Սուրբ Եղերդություն եկեղեցին տեղական կոպտաշատ քարեն կառուցված 17-րդ հարին Երանափազլի եկեղեցի է։ Այժմ գիրականացվին կառույցին նախնական տեսքին ուղղված վերանորոգման աշխատանքները։ Ուշարձանի հիմնական առանձնահատկությունը տանիքն իրենց վրա գրող 3 սյուք ամբողջական քարե սյուներն են։ Ոսկեբարին Սուրբ Աստվածածին կենտրոնակմբեթ եկեղեցին 6-րդ հարի վերջին 7-րդ դարասկզբով թվագրվող կառույց է։ Կառույցին վրա արձանագրություններ չեն պահպանված, առանձնահատուկ են հատկապես շինության վրա առկա խաչային հորինվածքները։ Եկեղեցի ներգրավված նախադեպի կառույցին ծածկասալներու վերանորոգման աշխատանքները անդարձ են կատարված նաև Երևույթի տաճարի վերանորոգմանը, որտեղ տաճարը ներգրավված է որպես Արեմիդյան Փակվին Շորոլայի այգին շրջանի տարածքը, Արփաչայի ծախափին գտնվող հին թուրքական գոթող։ Հարթակը գշեշտ է 5-6-րդ հարյուր թվագրվող քրիստոնեական հուշարձանը, ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության նախնական ցանկին մեջ և Եվրոպան Օստայի ամենավտանգված մշակութային գոթողներու ցանկին մեջ։ Ակադեմիական հարթակը կնդկծ է Փակվի կողմ է որդեգրված քաղաքականությունը օրեցօր կնլայնել իր աղվանականացման սահմաններ, իր մեջ ամփոփելով Արցախի, Ուտիքի և Արևելյան Հայաստանի քրեթե բոլոր քրիստոնեական հուշարձանները։ Հայկական ժողովրդական երաժշտությունը ազգային բառը որպես զբոսաշրջային արդյունք ներգրավելու ուղղությամբ առաջիկայն ակտիվ աշխատանքներ իրականացվեն։ Գործընթացի մեկնարկը տրված է համագործակցության պայմանագրով, տուրիզմը միանդեսական փաղադրիչ չունի, անշատ գայևոր սոցիալական, մշակութային նույնիսկ քաղաքական նշանակություն ունի, նշած է տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Միխայել Աբրեսյան, ու հավելած զբոսաշրջության ոլորտն ունի մեծ հնարավորություններ հայ ժողովրդին ամբողջ մշակութային բազմազանության և բարձրաշ ներգրավելուն համար։ Կկնկալվի, որ բարային համույթներու համայնքները կներառվեն տուրիստական փաթեթներու մեջ, զբոսաշրջիկներում ներգրավելով հայկական մշակույթը։ Տուրիստական ընկերությունն արդեն կվաճառեն 2025-ի համար նախատեսված տուրերը, և չափազանց կարևոր է, որ իրենք այսօր հստակ իմանան հաջորդ տարվա համայնքներու փառատոններու մասին։ 44-րդ պատերազմին հերոս Արե Մեհրաբյանի երազանքը Հայաստանի մեջ արյոդիեզերական մեքենաշինության ստեղծումն էր։ Արենին երազանքը կյանքի կոչելու համար տղային ծնողները որոշած են իրականացնել գրթական ծրագիր, հնարավորություն տալով շատիայի դասարներու համապատասխան ոլորտներու մեջ ստանալ անվճար կրթություն։ Դասընթացները իրականացվին հերոսի անունը գրող Արե Մեհրաբյան հիմնադրամին մեջ։ Արե Մեհրաբյան բարեգործական հիմնադրամը Ստեփան Քիշյան բարեգործական հիմնադրի ամենամյա դրամաշնորհային ծրագիր շահառուներն է, ձեռք են բերված հատուկ տպրիչներ առաջավ մոդելավորման դասընթացներու կազմակերպմանը բադակավ։ Բարեգործական հիմնադրամը բացի այրօրինժեներության իրականացնել նաև եռաչափ մոդելավորման դասընթաց։
Արևելյան Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբը դաշնաճանի առաջին նվագախումբն է, որն ալբոմ է թողարկած աշխարհահռչակ Deutsche Grammophon Bidagov։ Նվագախումբեն կհայտնեն Ազնավուրի նախորակրով ալբոմը, նվիրված է Շառլ Ազնավուրին ստեղծագործություններուն, ան կներկայացնի Ազնավուրի մշտադարի երաժշտությունը, փոխադրված թավջութակի և նվագախումբին համար։ Ստեղծագործությունների գործիքային տարբերակները Սիմֆոնիկ նվագախումբը ցայնագրած է անվանի թավջութակահարուհի Գամիլ Թոմային հետ, քաղաքապարը դիրիժոր Սերգեյ Սամբադյանինն է։ Ալբոմի մեջ տեղ են գտած Ազնավուրին հայտնի ստեղծագործությունները, ընդհանուր առմամբ ներառված են 15 կատարում, ցայնագրման աշխատանքները կատարված են Երևանի և Փարիզին մեջ։ Առաջիկայում կծրագրվի նաև ունենալ համերգային տեսակրություն, որտեղ Շառլ Ազնավուրին քանի մնոր, ինչպես նաև ալբոմի մեջ տեղ գտած ստեղծագործությունները կներկայացվեն համերգային տարբերակով։ Ալբոմի ցանագրությունները գրանցված են դասագի քրեմագիր հնչյունային պրոդյուսեր Քրիստոֆեր Ալդերի կողմենով կներկայացնել Deutsche Grammophon ընկերությունը։ Արմատներով Չավախքեն Գրիգոր Եղազարյան Մատենադարին ծնծայաբերած էր ընտանեկան մասունքը, նոր գտագարանը։ 1830-ին Երեզրում են նախլթրխային նորաշենքյուղ կաղթած Գրիգոր Եղազարյանի հոգևորական պապն իր հետ բրգած է նաև հին ավետարանը։ Պապեն ժառանգած գտական զինքը փոխանցած է մայրը, տարիներ անց անորոշում է գայացած մասունքը հնադիպ նկարազարդ ավետարանը, բահ դալ մատենադարանին, քանզի կհամարե, որ գինն ատանկ ավելի ապահով ու խնամված կլա։ Իր առաքով նվիրատուն գծած է հայոց ժառանգապահության կարևորությունը և գոչերած հետևել իր օրինագին։ Գարատեիստ Քորներ Սիսյան Ռուսաստանի Գազան քաղաքի մեջ անցկացվող Փրիսկ 2024-ին խաղերի մեջ բրոնզե մեդալ է նվաճած։ Բրոնզե մեդալին համար բայկարի մեջ Քոր հաղթած է չինացի մրցակիցը։ Հասկաշային գարկա հաղթողը ճանաչված Էդուարդ Կասպարյան Ռուսաստանը Փրիսկի խաղերի մեջ Հայաստան արդեն ունի 1 ոսկե և 3 բրոնզե մեդալ։ Ավելի վաղ գարատեիստ Սուրեն Հարությունյան ոսկե մեդալ է նվաճած, սամբիստներ Արթուր Մանուկյան և Արսեն Խանջյան բրոնզե մեդալակիրներ էին դարձած։ Նշենք, որ Փրիսկ երկրներում մարզական խաղերն Հանան Կազան քաղաքին մեջ 15-23 հունիս։ Ծրագրի մեջ ընդգրկված է 27 մարզաձև։ Արևմտյան Հայաստանի հերոստականը հավատարիմնալով իր սկզբունքներուն և հերոստատիտողը կշարունակե իրան խափան աշխատանքը նոր մոտեցումներով, ինչպես արդեն գիտեք, մեր հերոստական ինքնակովաստով չի զբաղվեր։ Անդրամիջոցով գերարցակին խավարապես Արևմտյան Հայաստանի պատմության ներկայ և ապագան վերաբերող քաղաքական իվենթի տեքստերով լուրեր, ինչպես նանդաբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ և հաստատել գերբով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին կառավարության ազգային ժողովի մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենագիտներ, ծերաճակության մեր հերոստականի հնարավորություններն ալավելի կնլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք, միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։